Վերջին ժամանակահատվածում նկատվում է դիզվառելիքի թանկացում։ Տարվա այս ժամանակահատվածում դիզվառելիքի թանկացումը կարող է բացասաբար անդրադառնալ բնակչության գարնանային աշխատանքների վրա, հիմնականում գարնանացանի։ Այս թեմայով մեր հարցազրույցը բնակիչների հետ էր։ Ինչ կենանք ասենք, սալյարկը ստեղծող այնտեղ հիմքից գին դնողն ով է։ Սալյարկի գին կարևոր գինն է, հարկավոր գիտենանք։ Դե մենք գիտենք արդեն, մենք բոլորս գիտենք, որ այդ գնին արդեն ընտելացել են, սովորեն, այդ գնով կաշխատեն։ Թե իսկականից այդ հողագործները այդ գնով սալյարկեն, արժե որ իրենք աշխատեն, իրենց համար օգուտ է, որ այդ սալյարկեն գնեն, այդ գործը անեն, այդքան գնով։ Բայց ինչքան գնով չգիտենք, չէ՞, ասենք սալյարկեն այդ գնին է, ուրեմն ցանց աշխատանք խոլա է, էլի, ամեն ինչ կարելի է հնարեն, ստեղծեն, մենակ սալյարկի մասին մտածեն։ Տրակտորիստները, ցանողները իրանց գործը գիտեն։ Իսկ կարևոր սալյարկեն է դեր խաղող։ Դե թանկ է սալյարկեն, աշխատավորը տխրի։ Իմ կարծիքով, եթե թանկ է, տխրի սալյարկեն։ Հիմի գյուղացին ինչով պիտի ուրախանա։ Ինչքան գինը այնքան էժան եղնի, այնքան լավ է։ Եթե թանկ է, ուրեմն փարենը պիտի ավելացնեն։ Չէ՞ սալյարկա գինն ու փարեն կաշխատեն, համեմատենք, թե սալյարկեն իսկականից դեր խաղա գյուղացու համար։